se desvanece de luz. Օրհնյալ մեր Տեր Հիսուս Քրիստոս, ամեն։ Մարդկային ցեղից հրեշտակ երկնային, եղծական սեռից անմահ սերով է, հողային նյութից ոսկի սոփերայ, ծովերից ծնյալ շնորհաբույս մարգարիտ, հեսեյան բույսի քաղցրապտուղ ծաղիկ, նախընթաց օրերից օրհնության ողկույս, հանդարտիկ ցողի ամպ անձրևաբեր, արևի ծագման աչք արփիափայլ, պայծառ այգաբացի աստ տղարավոտյան, գիշերային մթնում խոսնակ բերգրալի, օրենքից տվերիր տառ ճշմարտաճառ, այսքան բարիքների դիմաց իբրև նվազագույն հատուցում օրհնյալ ես դու կանացից, մերկացյալ նախաստեղծի փառքն ես անպատելի, անիծապարտ վշտացյալ մոր քավիչ սփոփանք, նրանց խրովյալ որդիներին ձայնատու աղաղացում, եւ արդ որ խոսքը բաղդատելով քո անհամեմատ մեծությանը կարող պիտի լինի գերահրճակելու մայր արարչի, անհասի ծնող, անբավին գրկարար, ամենակալին հանձանձիչ, փառազարդյալին զգեստավորող, վերօրհնյալին գուրգուրիչ, ահա սրանց համար ըստ քո անսուտ խոսքի երանի պիտի տանք քեզ մայրդ Հիսուսի, ուրեմն հիրավի արժանավոր կերպով ենք հոգեշնոր քնարներով քեզ բարեխոսում Սուրբ Աստվածածին։ Oh, God's love.
Վարդապետ Իգնատոսյանի Աստվածամոր գրքից մի քանի հատվածներ։ Վերափոխումը Սուրբ Աստվածածնի։ Սուրբ Աստվածածնի մեռնելու և երկինք փոխադրվելու հիշատակն է, որ տոնախմբում ենք վերափոխում կամ ննջում Սուրբ Կույսի անվան ներքո։ Եվ այս տոնը մեր եկեղեցու 5 տաղավարներից մեկն է և կատարվում է օգոստոսի 15-ին մոտ կիրակին։ Ավանդության համաձայն Քրիստոսի համբարձումից հետո Սուրբ Կույս Մարիամը 15 տարի ապրեց Երուսաղեմի մեջ Հովանես Ավետարանչի որդիական խնամքի ներքո։ Ապա Սուրբ Կույսը խաղաղ ու հանգիստ մահ ունեցավ։ Քրիստոսի բոլոր առաքյալները հանդիսավոր թափորով թաղում կատարեցին Գեցսեմանիի ձորակի մեջ։ Իր թաղումից հետո 3 օր գիշեր ու ցերեկ հրեշտակային երգեր էին լսվում։ Թաղման ժամանակ միայն Բարթուղիմեոս առաքյալն էր բացակա, որը իմանալով Աստվածամոր վախճանումը շտապեց Երուսաղեմ։ Առաքյալը փափագում էր անպայման տեսնել Սուրբ Կույսին վերջին անգամ։ Այսպես մյուս առաքյալների ինտերակցիայով իջավ թաղման վայրը և բացեցին գերեզմանը, ուր չկար Սուրբ Կույսի մարմինը։ Այս իրողությունից հետևություն արեցին, որ Քրիստոսը իր խոստումը կատարելով իր մորը երկինք էր վերափոխել։ Սրա համար Սուրբ Կույսին մահացած բառը չենք գործածում, այլ ննջեց, հասկանալի դարձնելու համար նրա երկինք վերափոխումը։ Ակու կողմից դաշնարկը ստացավ, ամայրասոս ուր մայրը դացավ, օգնիկինից մանրավերով ոգի, կանարու կաճան իմ կացեր նիչի, օգնիկինից մանրավերով ոգի, կանարու կաճան Thank you.
Հիսուս և իր մայրը։ Աստվածամոր կյանքի պատմությունից ավետարանների մեջ հիշվում են այն մասերը կամ կետերը միայն, որոնք առնչություն ունեն Քրիստոսի կյանքի և փրկական տնորինությունների հետ։ Հակառակ այսքան քիչ բան գրված լինելուն, դարձյալ պիտի տեսնենք, որ նրա հավատքը ավելի ցայտուն կերպով Երևան պիտի ելներ իր որդու Քրիստոսի Աստծո վրա։ Այստեղ պետք է ավելացնենք, որ Աստվածամոր մասին գրվածները որոշ ոճով են գրվել, ինչը որ շուտով պիտի տեսնենք, սրա համար նրանք, որոնք մակերեսային են կարդացել և խորքը չեն թափանցել, Աստվածամորը նվախ կամ պակաս հարգանքի արժանի են նկատում, և նույն ժամանակ էլ քննադատում են հին եկեղեցիներին, ինչպես մեր հայաստանյաց առաքելական Սուրբ Եկեղեցուն այսքան մեծ և կարևոր տեղ տված լինելու համար Աստվածամոր պաշտամունքին։ Ուրեմն մեր ասածը փաստելու համար մեկ առ մեկ բացատրենք իր մասին գրվածները, որոնք նույն ժամանակ կապ ունեն իր որդու հետ։ Ինչպես գիտենք, Կանայի հարսանիքին Հիսուսը իր հրաշքը կատարում է ջուրը գինու փոխելով բարեխոսությամբ իր մոր։ Գալիլեայի Կանա քաղաքի մեջ հարսանիք կար, այնտեղ էին Հիսուսը, տիրամայրը և իր աշակերտները։ Երբ գինին պակասեց, տիրամայրը ասաց իր որդուն, թե գինի չունեն։ Հիսուսը պատասխանեց, «Ով գին, դու ինձ հետ ինչ բան ունես, իմ ժամանակը դեռ հասած չէ»։ Գրաբարը ասում է «Գին դու»։ Հասարակ ընթերցողի համար մի քիչ զարմանալի է թվում, չասելու համար տարօրինակ, որ մեկը այս ձևով է կոչում իր մորը, այն էլ հարությունից առաջ։ Սրա համար էլ շատ բացատրություններ են գրվել, արդարացնելու համար նման բացատրությունը։ Օրինակ ասված է, թե հրյաների մեջ սովորական ձև էր իր մորը այսպես կին կոչելը։ Ուրիշներն էլ այս կին կոչումի մեջ նվաստացուցիչ մի բան են ուզում տեսնել։ Ով կին, Հիսուսի այս ձևով կոչելու մեջ իր մայրը տեսնում ենք մի պարս կին էակ և ոչ մայր զգացական կողմից նայված իր վարդապետության մեջ, ինչպես Հիսուսն էլ Աստծո որդի լինելով ինքի իրեն կոչում է որդի Աստծո, ծառա, որպեսի Հիսուս այս պարզության հողի վրա պիտի կարողանար լիովին գլուխ հաներ իր առաքելության պաշտոնը, նույնպես էլ իր մայրը կին դերի մեջ է դնում։ Եթե սա հասկանանք, այլևս մեզ բնական կթվի այս կին կոչումը։ Թարգմանաբար, ով կին, դու ինձ հետ ինչ բան ունես, ահավասիկ այս նախադասությունը, որ այնքան վիճաբանությունների դուր է բացել, առաջին արկնարկով մի քիչ խորթ է թվում, սակայն երբ լավ ենք սերտում Քրիստոսի վարդապետության իմաստն ու հոգին, պիտի հասկանանք, որ սա ընդհակառակը, պարս խթան պիտի լիներ տիրամոր հավատքը արծարծելու և այդ հավատքի շնորհիվ էլ Քրիստոսի իր առաջին հրաշքը պիտի կատարեր։ Մեր Տեր Հիսուսը, երբ հրաշք պիտի կատարեր, աղաչողի հավատքն էր միայն փնտրում, և ապա, եթե դիմացինը հավատալու կարողություն ուներ,
Այն ժամանակ միայն կարողանում էր կատարել հրաշքը կամ բժշկությունը։ Այսպես օրինակելու համար, երբ պիտի բժշկեր երկու քույրերը, հարցնում է նրանց. «Կարող եմ այս բանը ձեզ անել»։ Ասին նրան. «Այո, Տեր»։ Այն ժամանակ նրանց աչքերին դիպավ եւ ասաց. «Ձեր հավատքի պես լինի ձեզ»։ Եվ նրանց աչքերը բացվեցին։ Երկրորդ օրինակը, երբ Հիսուսը անապատի մեջ 5000 ժողովուրդ պիտի կերակրեր 5 հացով եւ 2 ձկով, տեսնում ենք նախ Հիսուսը հարցնում է իր աշակերտին Փիլիպոսին. «Որտեղից հաց ծախու առնենք, որպեսզի նրանք ուտեն»։ Եվ ասում է նրան փորձելու համար, քանի որ ինքը գիտեր, թե ինչ պիտի աներ։ Այսպես մարդկանց հավատն է փորձում եւ Բովին իր յուրաքանչյուրին, թե իսկապես նրանք կհավատային իր աստվածային կարողությանը եւ ապա կկատարեր նրանց խնդրանքը, որպեսի ապագայում օրինակ լիներ ուրիշների համար։ Եվ քանանացի աղջկա բժշկությունը նույնպես սա հավատքի համար դաստիարակիչ զորեղ օրինակ է իր խորքի մեջ։ Քանանացի կինը աղաղակում էր Հիսուսին, որ իր տան մեջ սաստիկ չարչարվող աղջկան ողորմի։ Հիսուսը նույնիսկ պատասխան չտվեց, մինչև որ աշակերտները մոտեցան, միջամտեցին, որ գոնե նրան արձակի։ Հիսուս պատասխանեց. «Ես ուրիշի չղրկեցի, բայց միայն Իսրայելի տան կորսված ոչխարների համար»։ Կինը այս անգամ ավելի մոտեցավ Հիսուսին եւ երկրպագություն անելով ասաց նրան. «Տեր, օգնիր ինձ»։ Դարձյալ Հիսուսը երևութապես պատասխան է տալիս. «Լավ չէ տղաների հացը առնել ու շներին ձգել»։ Կինը պատասխանում է. «Այո, Տեր, սակայն շներն էլ իրենց տիրոջ սեղանից ընկած փշանքներով են կերակրվում»։ Այն ժամանակ Հիսուսը պատասխանում է. «Ով կին, քո հավատքդ մեծ է, քո ուզածիդ պես թող լինի քեզ»։ Եվ նույն ժամին նրա աղջիկը բժշկվում է։ Ահավասիկ այս օրինակները մեզ որոշ չափով կարող են լուսաբանություն տալ մեր տիրոջ գործելու եղանակի մասին, թե նախ փորձում է մարդկանց հավատքի տարողությունը, եթե արժանի լան կատարում է նրանց խնդրանքները։ Ուրեմն նույն հավատքի մեծությունը փնտրեց իր մոր մեջ, ոչ թե պարզապես իր մայր լինելու համար, այլ իբրև որևէ կին, որի մեջ միայն հավատքը փնտրեց։ Thank you.
կույսը մեր հավատացյալներից մայրն է ոչ միայն այս անցավոր աշխարհի համար, այլև հավիտենական կյանքի համար։ Ինչպես մեր Տեր Հիսուսը ասել էր աղքատ Բազարոսի առակի օրինակով, թե ինչպես իսրայելացի արդարները իրենց հոր Աբրահամի գոգը պիտի հանգչեն, ինչպես կարդում ենք, եւ եղավ, որ այն աղքատը մեռավ Բազարոսը, եւ հրեշտակները Աբրահամի գոգը տարան նրան։ Նմանապես Աստվածամայրն էլ մեզ հավատացյալներից պիտի ընդունի իր մայրական գոգը հավիտենականության մեջ։ Ճիշտ այս վարդապետության համաձայն մեր հայաստանյանց առաքելական սուրբ եկեղեցին հանապազ հայցում է Աստվածամոր բարեխոսությունը, եւ ամեն սուրբ պատարագի ընթացքում Սուրբ Գրիգոր Նարեկացու հետ աղոթում ենք. «Ահա քո կուսական կաթիդ մեկ կաթիլը իմ անձիս մեջ անձրևելով կյանք է տալիս ինձ, ով մայր»։ Ուրեմն այսպես ամեն սուրբ պատարագի խորհրդի մեջ հաղորդվելով մեր Փրկչի մարմնով եւ արյամբ, հաղորդված ենք լինում նույն ժամանակ անշուշտ Աստվածամոր արյանը։ Նրա արյունը մեր մեջ ունենում ենք իսկական մորպես, եւ իր արյան սուրբ խորհրդով նա ծնում է մեզ իբրև իր հավատացյալ զավակներ, եւ այս կերպով լինում է մեր մայրը։ Սերն է սյունը, Եսուս Իսուս, կրվա։